Հարգելի հեռուստադիտողներ, շարունակում ենք աշխատել 29.1 ընտրատեղամասում, հիշեցնենք, որ Սպիտակ քաղաքում ընտրելու իրավունք ունի 13278 քաղաքացի, իսկ այս ընտրատեղամասում 1744 քաղաքացի։ Այս պահին ընթանում է ընտրական գործընթացը։ Ընտրական տեղամասը մուտք գործում Սպիտակի գործող քաղաքապետ Գագիկ Սահակյանը։ Տեղեկացնեմ, որ 29.1 ընտրական տեղամասում աշխատում է 3 լրատվամիջոց, 7 վստահված անձ է գրանցվել մինչ այս պահը։ Դիտորդական առաքելություն իրականացնում են իրավունքի Եվրոպա միավորում և Transparency International կազմակերպության ներկայացուցիչները։ Ինչպես Սպիտակի 9 ընտրատեղամասերում, այնպես էլ այս ընտրատեղամասում ակտիվությունը քաղաքացիների բավականին բարձր է։ Գործող քաղաքապետը սպասում է իր հերթին։ Գագիկ Սահակյանը ստացավ քվեաթ հերթիկը և այս պահին ուղևորվեց դեպի քվեախցիկ։ Ընտրությունը կատարված է։ Մոտեցել են քվեատուփին։
Պարոն Սահակյան, ինչի համար քվեարկեցի, քանուն ինչի։ Անուն մեր քաղաքի ապագայի, լուսավոր, գեղեցիկ, պայծառ ապագայի։ Ինչպեսին է այս պահին տրամադրությունը։ Բարձր, իհարկե բարձր։ Որպես միջազգային պահը գործող քաղաքապետ, ինչպեսի խնդիրներ եք տեսնում այս ոլորտում և որի ուղղությամբ պետք է աշխատի նորադիր քաղաք։ Ընդհանուր քաղաքում ինչպեսի խնդիրներ եք տեսնում և բազմաթիվ խնդիրներ կան քաղաքում։ Դուք չմոռանաք երբեք, որ Սպիտակ աղետյալ քաղաք է և իհարկե աղետի հետևանքները, երկրաշարժի հետևանքները դեռ ամբողջությամբ վերացված չեն։ Եվ բնականաբար բացի այդ կան այնպիսի խնդիրներ, ինչպիսիք կան մեր հանրապետության բոլոր քաղաքներում։ Դրանց լուծման ճանապարհն է պետք գտնել, իսկ ես գիտեմ դրանց լուծման ճանապարհը։ Ինչ կմաղթեք սպիտակցիներին։ Այս պահին, քանի որ ընտրության ընթացքում ենք, իհարկե կցանկանամ, որ սպիտակցիները ավելի իմաստուն գտնվեն և ընտրեն արժանավորին, որը որ իրենց հոգսերով կհոգա, հոգսերը կհոգա և իրենց դարդուցավին դարման կան։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, այս պահին խոսքը փոխանցում ենք մեր գործընկերոջը Սարգիս Գոքորյանին, ով զրուցում է արդեն մյուս հեկնածուի հետ։ Սարգիս։ Շնորհակալություն Հերմինե, հարգելի հեռուստադիտողներ, մենք այս պահին գտնվում ենք 29.7 ընտրատեղամասում, ինչպես գիտեք Սպիտակում, որտեղ ընթանում են քաղաքապետի ընտրություններ։ Ես տեղեկացնեմ, որ այս տեղամասում իր քաղաքացիական պարտքը կատարելու իրավունք ունի 1026 ընտրող և ինչպես արդեն Հերմինեն տեղեկացրեց, այստեղ իր քաղաքացիական պարտքն է կատարելու քաղաքապետի թեկնածուներից մեկը՝ Վանիկ Ասատրյանը։ Ես նշեմ նաև, որ քաղաքապետի ընտրություններում իրար դեմ պայքարում են երկու թեկնածու՝ գործող քաղաքապետ Գագիկ Սահակյանը և լուրը փոխմարսպետ Վանիկ Ասատրյանը։ Նրանք երկուսն էլ Հայաստանի Հանրապետական կուսակցության անդամներ են, սակայն ինքնը առաջադրվել են։ Նշեմ նաև, որ Սպիտակում իր քաղաքացիական պարտքը կատարելու ընտրելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվը 13278-ն է։ Եվ մենք այս պահին մեզ տեղեկացրել են, որ պետք է այստեղ, ինչպես ասեցի, իր քաղաքացիական պարտքը կատարի Վանիկ Ասատրյանը, և մենք սպասենք այդ ընթացքում կհետևենք նաև ընտրությունների ընթացքին։ Ինչպես գիտեք և եթե հետևում էիք ինչպես ֆորտնահեռուստաընկերության եթերին, այնպես էլ առհասարակ հետաքրքրված էիք Սպիտակի քաղաքապետի ընտրություններով, ապա պետք է նշեմ, որ բավականին թեժ պայքար էր ընթանում և նախընտրական քարոզարշավը բավականին թեժ էր և ինչպես որ սպասվում էր, բավականին ակտիվ ընտրություններ են ընթանում։ Այս ընտրատեղամասում արդեն մոտ 200 քաղաքացի իր քաղաքացիական պարտքը կատարել է և շարունակում են քաղաքացիները բավականին ակտիվ լինել։ Այս պահին ես կփորձեմ զրուցել ընտրատեղամասի ղեկավարի հետ, Կարինե Դարչինյան, բարև ձեզ, ինչպես են ընթանում ընտրությունները։ Շատ նորմալ, ազատ, արդար, թափանցիկ։ Շատ բարի, առավոտյան 8-ին արդյոք բացվել է ընտրատեղամասը։ Ընտրատեղամասը 8-ին բացվել է, հաղորդվել է ընտրատարածքային ընտրական տեղամաս, որ բացվել է բոլոր 8 անդամներով հանձնաժողովի։ Այս պահին իրենց քաղաքացիական պարտքը կատարել են 158 ընտրող, 1026 մասնակից, 1026 ընտրողից։ Շատ բարի, հետաքրքիր դիտորդներ և վստահված անձինք ունեն կողմերը։ Այո, ունենք երկու շատ լավ դիտորդ, բայց չեմ հիշում, որ հասարակական կազմակերպությունից գրանցումը կատարվել է և յուրաքանչյուր թեկնածուի համար մի հատ վստահված անձ, ինչպես օրենքն է պահանջում։
Շնորհակալություն շատ։ Եվ հարգելի հեռուստադիտողներ, մենք տեսնում ենք, որ արդեն իր քաղաքացիական պարտքը կատարելու է եկել Վանիկ Ասատրյանը իր ընտանիքի հետ։ Դուք կատարեք ձեր քաղաքացիական պարտքը, մենք կզրուցենք անպայման։ Մենք հիմա կհետևենք նրանց ընտրությանը, որից հետո անպայման նախատեսում ենք հարցազրույց ունենալ Վանիկ Ասատրյանի հետ։ Այստեղ փոքրիկ միջադեպ կարծես թե կա, բայց ամեն ինչ հարթում է, ընտրատեղամասի ղեկավարը 29.7 Այստեղ նաև դիտորդներն են հետաքրքրված, վստահված, անձանցից մեկը գրանցվել է թե ոչ։ Բավականին ակտիվ են, ինչպես վստահված անձին, այնպես էլ Թեկնածուն մոտենում է խցիկին, ինչպես տեսնում եք, և կատարում է իր ընտրությունը։ Անմիջապես հետո մենք կունենանք հարցազրույց նրա հետ, և կհետաքրքրվենք, թե ինչի օգտին քվեարկեց, ոչ թե ում, այլ ինչի, հանուն ինչի։ Եվ կատարված է ընտրությունը, բարև ձեզ պարոն Ասատրյան, ինչպես է տրամադրություն։ Հաղթական։ Շատ բարի, ինչի օգտին քվեարկեցիք հետաքրքիր է։ Քաղաքի բարօրության համար։ Շատ բարի, եւ շատ հետաքրքիր նախընտրական քարոզարշավ ընթացավ, այդ մասին չեմ ուզում խոսել, բայց ինձ շատ հետաքրքիր է այն մարդը, ով ընտրվի Սպիտակի քաղաքապետի պաշտոնում, որ խնդիրներին պետք է լուծում տա, այդ ձեր կարծիքով որոնք են քաղաքի առաջնահերթությունները։ Բոլոր առաջնահերթությունը գրված է ծրագրում, այդքանը չեմ կարող նշեմ, միայն ու միայն քաղաքի բարեկեցության եւ բարի գործերի համար։ Ծրագրերը այդքան նշել չեմ կարող։ Հետաքրքիր է, շատ կարճ եք խոսում, ինչև է, ինչ եք մաղթում սպիտակցիներին, ինչ ընտրություններ եք մաղթում այսօր։ Ես մի անգամ ձեր ստուդիայով լավ բան եմ մաղթել, նույնը չեմ կրկնի, ես կմաղթեմ միայն ու միայն խաղաղություն մեր Հայաստանի Հանրապետությանը և մեր քաղաքին, Սպիտակին, բարեկեցիկ կյանք։ Շատ բարի, շնորհակալություն, ունեք ավելացնելու որևէ բան։ Ոչ, շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, ես այս պահին պետք է զրուցեմ նաև դիտորդական առաքելություն իրականացնող Անուշ Համբարյանի հետ։ Անուշ, ողջույն։ Ողջույն։ Ես խնդրում եմ ասես, որտեղից ես եկել, որ կազմակերպությունն ես ներկայացնում, և վաղ առավոտից նկատել ես որևէ խնդիր, խախտում, թե ոչ։ Ես Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի դիտորդ եմ։ Ընտրությունները կարծես թե ընդհանրապես նորմալ են ընթանում, տենց ինչ-որ լուրջ միջադեպս չի եղել, մենակ գործող քաղաքապետի վստահված անձանցից մեկը, որ դրսում միջանցքում էր գտնվում, իր մոտ ինչ-որ թարթիկներ կային, թերթեր կային, ու ընտրողներ էին իրան մոտենում, տենց ասեցինք դրա մասին հանձնաժողովի նախագահին էլ, հիմա ոնց որ է թերթերը չկան, ամեն դեպքում ինքը դրսում կանգնած է, այդ էր երևի թե ամենանշանակալի ամենալուրջ միջադեպը, մնացածում ոնց որ նորմալ է ընթանում։ Իսկ այդ թերթիկները ինչ էին։ Ճիշտ ես չեմ կարող ասել, որտեղ ես մոտիկից չտեսա, ամեն դեպքում ցենց թերթիկներ են իրամոտ գրպաններում դրված։ Շնորհակալ։
հաջողություն։ Հարգելի հեռուստադիտողներ, 29 կոտորակ 7 ընտրատեղամասում մենք ավարտում ենք մեր աշխատանքը։ Ես հիշեցնեմ, որ Ֆորտնալոր մարզային հեռուստաընկերության մոլորակ լրատվական ծառայությունը աշխատում է հատուկ ռեժիմով, և մենք ողջ օրվա ընթացքում պետք է հետևենք Սպիտակում քաղաքապետի ընտրությունների ընթացքին, և մեր պարտքը այսպես կատարենք, որպեսզի նկատենք և արձանագրենք այն խնդիրները, այն խոչընդոտները, որոնք կարող են ինչ-որ դեր կատարել այս ընտրություններում, եթե ոչ, ապա ուրախ ենք տեղեկացնել այս ընտրությունների մասին։ Ամեն դեպքում մնացեք մեզ հետ, շարունակեք դիտել Ֆորտունա, մենք մեր հաջորդ եթերը չի ուշանա, մենք գտնվում ենք Սպիտակում։